Գագիկ Ծառուկյանին ասենք, որ գործարք առաջարկենք, ծնկաչոք այդ գործարքին ընդառաջ կգար։ Ասենք Գագիկ Ծառուկյանը ամբողջ կյանքում բացի գործարքից ոչ Հայաստանում իրան գործարք առաջարկող չի եղել, դրա համար որբի նման ընկել է աշխարհի աշխարհ տարբեր տեղերում գործարք է բան արել, փնտրել, գտել, հետո պարզվել է ընդամենը իրան բան են արել, հավաքագրել են, ինքը դրանից տեղյակ էլ չի։ Ասենք ով է ում գործարք առաջարկել։ Իսկ Գագիկ Ծառուկյանին, Գագիկ Ծառուկյանը կխնդրի, որ ես գործարք, ստոյկա կտա Գագիկ Ծառուկյանը, Գագիկ Ծառուկյանը ստոյկա կտա, որ ես գործարք առաջարկեմ իրան։ Այդ ինչի մասին է խոսքը։ Ինչ վերաբերում է խախտումներին, ուրեմն ես գիտեմ մի բան, քաղաքացիական պայմանագիրը ստացել է 100%-ով օրգանիկ քվե։ Այն մյուս ուժերը ստացել են 100%-ով ընտրակաշառքով քվե, առնվազն մինչև այն շեմը, որը պետքա կարող է իրանց տնեցիներին փող չեն տվել, չնայած էդ էլ եմ կասկածում։ Կարծում եմ, դե իրանց տնեցիները փողի նույնիսկ զավակներին մեծ բան էր, չէ, բաժնետերեր, բաժնեմասեր ընտրություններից առաջ փոխանցվեց, թերևս մտավախություն ունենալով նրանք կքվեարկեն, թե չեն քվեարկի։